Լոս Անջելեսում բեռնատար ավտոմեքենան հարվածել է Իրանի իշխանությունների դեմ անցկացվող հանրահավաքի մասնակիցներին։ Ոստիկանությանը հաջողվել է կանգնեցնել մեքենան և ձերբակալել վարորդին։ Լոս Անջելեսի հրշեջ ծառայությունը հայտնել է, որ միջադեպից հետո 2 մարդ բժշկական օգնություն է ստացել։ Նրանց վիճակի մասին մանրամասներ չեն հրապարակվում։ Հանրահավաքին մասնակցել են հարյուրավոր մարդիկ։ Լոս Անջելեսը ունի Իրանից դուրս գտնվող ամենամեծ իրանական համայնքը և նման բողոքի ցույցերը քաղաքում հաճախ են անցկացվում։ Միջադեպի պատճառներն ու հանգամանքները քննվում են։ Այժմ այն մասին, թե ինչ է սպասվում այսօրվա հաղորդման ընթացքում, նշեմ, որ թեմաներն այսօր շատ են և բավականին բազմաբովանդակ։ Թրամփի նոր վերլուծությունը Ուկրաինա-Ռուսաստան հակամարտության մասին։ Պետական սոցիալական օգնություն ստացողները այսուհետ գումար չեն կարողանա ուղարկել հարազատներին։ Թեմայի մանրամասները քիչ անց։ Թրամփը նոր մաքսատուրքեր է սահմանում, շուտով կիմանաք, թե այս անգամ ում է վերաբերում դրանք։ Քալիֆորնիայում հարուստների համար նախատեսվող նոր հարկը նոր խնդիրների է հանգեցնում։ Շարունակվում է Դոնալդ Թրամփի ճնշումը LGBT համայնքների վրա, թե այս անգամ որ ոլորտի մասին է խոսքը, քիչ անց կիմանաք։ ԱՄՆ-ում աճում են մեքենաների գողությունների թիվը։ Թրամփը գրանցել է ռեկորդ ԱՄՆ վիզաների չեղարկման գործում։ Ում և ինչու հարցերի պատասխանները սպասեցնել չեն տա։ Բուշ քույրերը խոշոր գործադուլ են անում Նյու Յորքում։ Գործադուլ են անում նաև Lyft և Uber ընկերությունների վարորդները, այս անգամ Սան Ֆրանցիսկոյում։ Ինչպես նաև այսօրվա թողարկման ընթացքում կունենանք վերլուծական մաս ԱՄՆ-ում իրար կողք կողքի ապրող սերունդների մասին։ Մանրամասն կանդրադառնամ յուրաքանչյուր սերնդի մտածողությանը, արժեքներին և յուրահատկություններին։ Վերլուծությունը չափազանց հետաքրքիր է ստացվել և համոզված եմ, որ յուրաքանչյուր դիտող կտեսնի իր և իր հարազատների արտացոլանքը։ Այնպես որ մնացեք մեզ հետ մինչև վերջ։ Ողջույն, դուք միացել եք Glendale News-ին։ Ես Մանու Հարությունյանն եմ և այսօր միասին կբացահայտենք Միացյալ Նահանգներում տեղի ունեցող այն իրադարձությունները, որոնց շուրջ այս պահին խոսում է ամբողջ երկիրը։ Ձեր աջակցությունը մեզ համար կարևոր է։ Գրեք մեկնաբանություններում, թե որ քաղաքից եք հետևում մեզ, միացեք քննարկմանը և լայքով աջակցեք մեր աշխատանքին։ Իսկ ես անցնեմ այսօրվա թեմաներին։ Սան Ֆրանցիսկոյում ուրբաթ օրը Lyft և Uber ընկերությունների վարորդները բողոքի ակցիա են անցկացրել Google-ին պատկանող Waymo ընկերության ռոբոտ-տաքսիների դեմ։ Բողոքող տաքսիստները վերջին ամիսներին գրանցված մի շարք միջադեպերից հետո պահանջում են ավելի խիստ կարգավորում իրենց առանց վարորդ մրցակիցների համար։ Ակցիան տեղի է ունեցել Քալիֆորնիայի հանրային ծառայությունների հանձնաժողովի գրասենյակների դիմաց։ Թվում է, որ նրանց նկատմամբ նույն պահանջները չեն կիրառվում, ինչը մեզ կենդանի վարորդներից նկատմամբ հայտարարել է ցույցի մասնակիցներից մեկը։ Սեպտեմբերին Waymo-ի մեքենան կատարել էր ապօրինի շրջադարձ, սակայն ոստիկանությունը չի կարողացել տուգանել, քանի որ ղեկին մարդ չի եղել։ Հոկտեմբերին Waymo-ի ավտոմեքենան վրաերթի էր ենթարկել տարածքում հայտնի KitKat անունով կատվի, իսկ Սուրբ Ծննդի նախօրեին Waymo-ի անսարք մեքենաները լայնամասշտաբ էլեկտրաէներգիայի անջատման ժամանակ ամբողջությամբ արգելափակել էին Սան Ֆրանցիսկոյի մի շարք փողոցներ։ The New York Times-ին տված հարցազրույցում Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Ուկրաինայի նախագահը իր խոսքով խաղաքարտեր չունի ռուս-ուկրաինական հակամարտությունը լուծելու համար։ Նա լավ խաղաքարտեր չի ունեցել հենց սկզբից և մինչ այսօր էլ չունի, ասել է Թրամփը։ Նրա խոսքով Ուկրաինայի նախագահի միակ իրական աջակցությունը հենց ինքն է Դոնալդ Թրամփը։ Նա ունի միայն մեկ բան՝ Դոնալդ Թրամփին։ Եթե նա նույնիսկ դա չունենար, ապա իրավիճակը կդառնար լիակատար աղետ։ Եվ նա դա գիտի, եվրոպացի առաջնորդներն էլ դա գիտեն, հայտարարել է ԱՄՆ նախագահը։ Թրամփը նաև ասել է, որ հիասթափված է, քանի որ մինչև հիմա չի հաջողվել համաձայնության հասնել խնդրի վերաբերյալ։ ԱՄՆ ֆինանսների նախարար Սքոթ Բեսենթը հայտարարել է, որ կառավարությունը ցանկանում է արգելել պետական սոցիալական օգնություն ստացողներին գումար ուղարկել արտերկիր, թե դրամական փոխանցումների, թե բանկային փոխանցումների միջոցով։
Նրա խոսքով, եթե մարդը կարողանում է գումար ուղարկել այլ երկրներ, ապա կա երկու տարբերակ. կամ նա իրականում ունի ավելի բարձր եկամուտ, քան հայտարարում է եւ այդ դեպքում պետք է կորցնի կամ նվազեցնի իր նպաստները, կամ էլ չարաշահում է սոցիալական համակարգը։ Բեսենթը նշել է, որ այս քայլի նպատակը սոցիալական ծրագրերի չարաշահումը կանխելն է եւ համոզվել է, որ պետական օգնությունը օգտագործվում է ԱՄՆ-ում ապրող մարդկանց հիմնական կարիքների համար, ոչ թե փոխանցվում է այլ երկրներ։ YouTube-ում տարածվել է մի արտասովոր տեսանյութ, որը սոցիալական ցանցերում ստացել է դժոխային տեսանյութ անվանումը։ Դրա հայտարարված տևողությունը գերազանցում է 1,2 միլիոն ժամը, ինչը նշանակում է, որ ամբողջությամբ դիտելու համար կպահանջվի ավելի քան 140 տարի։ Տեսանյութը հրապարակել է Shiny WR անունով օգտատերը։ Reddit-ի օգտատերերը ուշադրություն են դարձրել մի շարք տարօրինակ հանգամանքների վրա։ Դրանք են խաթարված արաբերեն կոդավորման վերնագիրը եւ այն փաստը, որ հրապարակած երկիրը նշված է որպես Հյուսիսային Կորեա։ Որոշ օգտատերերի մոտ տեսանյութը ընդհանրապես չի բացվում, իսկ մյուսների դեպքում ցուցադրվում է որպես մոտ 12 ժամ տևողությամբ ֆայլ։ Տեսանյութում չկա պատկեր եւ ձայն։ Վերնագրի վերծանման արդյունքում այն թարգմանվել է որպես «Արի եւ հանդիպիր ինձ դժոխքում», ինչը միայն ավելացրել է տեսանյութի շուրջ քննարկումները։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ անմիջապես ուժի մեջ կմտնի 25% մաքսատուրք այն երկրների նկատմամբ, որոնք կշարունակեն առևտուր անել Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ միաժամանակ բիզնես կունենան ԱՄՆ-ի հետ։ Թրամփը այս որոշման մասին գրել է իր Truth Social հարթակում, ընդգծելով, որ այն վերջնական է եւ չի վերանայվելու։ Նրա խոսքով մաքսատուրքը կկիրառվի ԱՄՆ-ի հետ իրականացվող ցանկացած առևտրի վրա։ Հայտարարությունը արվել է Իրանում իրավիճակի կտրուկ սրման պայմաններում։ Երկրում արդեն 14 օր շարունակվում են զանգվածային բողոքի ցույցերը եւ անկարգությունները, որոնց ընթացքում տարբեր աղբյուրների համաձայն կան հարյուրավոր զոհեր։ Այս պահին Սպիտակ տունը դեռ չի հստակեցրել, որ երկրներն են հայտնվելու մաքսատուրքի տակ եւ ինչպես է այն կիրառվելու գործնականում։ Տեղեկությունները շարունակվում են թարմացվել։ Թրամփը հայտարարել է, որ Գրենլանդիայի պաշտպանությունը ներկայումս գործնականում գոյություն չունի եւ իր խոսքերով բաղկացած է ընդամենը 2 շներով սահնակներից։ Նա նշել է, որ այդ պայմաններում տարածաշրջանում արդեն գործում են ռուսական եւ չինական ռազմական նավեր եւ սուզանավեր, ինչը Վաշինգտոնը անընդունելի է համարում։ Թրամփի խոսքով, եթե ԱՄՆ-ն չվերահսկի Գրենլանդիան, ապա դա կանի Ռուսաստանը կամ Չինաստանը, այսպես թե այնպես Գրենլանդիան մեզ մոտ կլինի, ասել է նա, հավելելով, որ ՆԱՏՕ-ի հնարավոր արձագանքը իրեն չի կանգնեցնի։ Նրա կարծիքով դաշինքն ավելի շատ է կախված ԱՄՆ-ից, քան հակառակը։ Խոսելով Իրանում շարունակվող բողոքի ցույցերի մասին, Թրամփը հայտարարել է, որ Թեհրանը իր գնահատմամբ անցնում է կարմիր գծերը։ Նա նշել է, որ կան զոհեր, որոնք չպետք է լինեին, եւ ընդգծել է, որ հարցը քննարկվում է զինվորականների հետ։ Թրամփը հավելել է, որ որոշումը դեռ կայացված չէ, սակայն իրավիճակը լուրջ է։ Ավելի վաղ ամերիկյան լրատվամիջոցները գրել էին, որ Սպիտակ տանը քննարկվում է Իրանի դեմ ռազմական հարվածների հնարավորությունը։ Կալիֆոռնիայում հարուստների համար նախատեսվող նոր 5% հարկը արդեն հանգեցնում է շուրջ $1 տրիլիոն կապիտալի արտահոսքի։ Այդ մասին հայտարարել է վենչուրային ներդրող Չամատ Պալիհապիտյան։ Նրա խոսքով նահանգը կարճ ժամանակում կորցրել է գերհարուստ բնակիչների կապիտալի գրեթե կեսը, միաժամանակ զրկվելով եկամտային վաճառքի եւ անշարժ գույքի հարկերից։ Նախաձեռնությունը, որը աջակցություն է ստանում արհմիությունների կողմից եւ կարող է ներկայացվել նոյեմբերյան հանրաքվեի, վերաբերում է $1 միլիարդից ավելի ակտիվներ ունեցող անձանց։ Առաջարկի նպատակն է լրացնել առողջապահության ոլորտում դաշնային ֆինանսավորման կրճատման հետևանքով առաջացած բացը։ Քննադատները զգուշացնում են, որ միլիարդատերերի հեռանալը կարող է խորացնել նահանգի բյուջետային դեֆիցիտը եւ հարկային բեռը տեղափոխել միջին խավի վրա։ Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսոմը ավելի վաղ հայտարարել էր, որ դեմ է նման հարկին, կոչ անելով խուճապի չմատնվել։ Միևնույն ժամանակ նա ընդունել է, որ այս քննարկումը ցույց է տալիս նահանգում գույքային անհավասարության շուրջ խորացող հակասությունները։
Դոնալդ Թրամփի վերադարձը Սպիտակ տուն ուժեղացրել է ճնշումը LGBT թեմաներով գրականության վրա, հատկապես երեխաների և դեռահասների համար նախատեսված գրքերի ոլորտում։ Հրատարակիչներն ու հեղինակները նշում են, որ վաճառքները նվազել են, իսկ նոր գրքերի հրապարակումը հաճախ մերժվում է դպրոցներում գրքերի արգելքների և բազմազանության ծրագրերի դեմ քաղաքական քայլերի պատճառով։ Pen America կազմակերպության տվյալներով դպրոցներում գրքերի արգելքների թիվը արագ աճել է վերջին տարիներին։ Եթե 2021-ից 22 ուսումնական տարում գրանցվել էր մոտ 2500 արգելք, ապա 2023-ից 24-ին այդ թիվը հասել է շուրջ 10,000-ի։ 2024-ից 25 ուսումնական տարում արգելքները կազմել են մոտ 6900։ Ամենաշատը տուժել են LGBT կերպարներ պարունակող գրքերը, քանի որ դրանց վաճառքի մեծ մասը կախված է դպրոցներից և հանրային գրադարաններից։ ԱՄՆ-ում գողացված ավտոմեքենաները հաճախ տեղափոխվում են Մեքսիկա, որտեղ դրանց վերադարձը օրինական սեփականատերերին գրեթե անհնար է։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանության տվյալներով վերջին 4 տարիներին Կալիֆոռնիայից, Արիզոնայից և Թեքսասից Մեքսիկա դուրս բերված մեքենաների թիվը աճել է մոտ 79%-ով։ Հանցավոր խմբերը հիմնականում գողանում են թանկարժեք ամենագնացներ, թրաքեր և սպորտային ավտոմեքենաներ։ Գողությունները հաճախ կատարվում են գիշերը և մեքենաները մի քանի ժամվա ընթացքում արդեն անցնում են սահմանը, երբեմն նույնիսկ մինչև սեփականատերը կհասցնի ոստիկանություն դիմել։ Նույնիսկ եթե մեքենան հագեցած է GPS կամ AirTag համակարգով և գտնվելու վայրը հայտնի է, ամերիկյան իրավապահները չեն կարող միջամտել Մեքսիկայի տարածքում։ Գողացված մեքենաների մի մասը տեղափոխվում է Տիխուանա քաղաքում գտնվող հատուկ տարածքներ, սահմանից ոչ հեռու։ Դաշնային կառույցների տվյալներով որոշ դեպքերում այդ սխեմաներին մասնակցում են նաև թմրանյութերի կարտելները, որոնք մեքենաներն օգտագործում են զենքի և թմրանյութերի տեղափոխման համար։ Ավտոմեքենաները հաջողվում է վերադարձնել միայն շատ հազվադեպ դեպքերում, հիմնականում մասնավոր որոնողների օգնությամբ, որոնք աշխատում են մեքսիկական ոստիկանության հետ։ Շատ դեպքերում սեփականատերերը իրենց մեքենաները այլևս երբեք չեն տեսնում։ Դոնալդ Թրամփի վարչակազմը 2025 թվականին չեղարկել է ավելի քան 100,000 օտարերկրյա վիզա, գրանցելով ռեկորդային ցուցանիշ։ Սա կրկնակի բարձր է Ջո Բայդենի նախագահության տարիների մակարդակից։ Այս քայլը կապված է Թրամփի Սպիտակ տուն վերադառնալուց հետո ստորագրած հրամանագրի հետ, որը նախատեսում է օտարերկրացիների խիստ և համապարփակ ստուգում։ Ամենաշատը չեղարկվել են զբոսաշրջային և գործարար վիզաները, սակայն իշխանությունները հաստատում են նաև մոտ 8000 ուսանողական և 2500 աշխատանքային վիզայի չեղարկում։ Պաշտոնական տվյալներով վիզայից զրկվածների մի մասը ունեցել է իրավական խնդիրներ, սկսած հարբած վիճակում մեքենա վարելուց մինչև բռնություն և թմրանյութերի հետ կապված հանցագործություններ։ Պետդեպարտամենտը հայտարարել է, որ անցնում է վիզա ունեցող բոլոր անձանց անընդհատ վերահսկման ռեժիմի, իսկ մուտքի թույլտվությունների տրամադրումը կրկին կիրականացվի խիստ չափանիշներով։ Սպիտակ տունը նշում է, որ այս քաղաքականությունը շարունակվելու է ԱՄՆ-ի անվտանգության նկատառումներով։ Նյու Յորքի մի շարք խոշոր հիվանդանոցներում շուրջ 15,000 բուժքույր գործադուլ է սկսել։ Գործադուլը ազդել է բազմաթիվ հիվանդանոցների աշխատանքի վրա և արդեն իսկ խաթարել է բժշկական ծառայությունների բնական ընթացքը։ Բուժքույրերը գործադուլի են դուրս եկել ձախողված աշխատանքային նոր պայմանագրի շուրջ բանակցություններից հետո։ Նրանք պահանջում են բարձրացնել աշխատավարձերը, ապահովել բավարար քանակով բուժքույրեր յուրաքանչյուր բաժանմունքում և պահպանել սոցիալական երաշխիքները։ Նրանց խոսքով աշխատակիցների պակասի պատճառով վտանգվում է հիվանդների անվտանգությունը։ Հիվանդանոցների ղեկավարությունը հայտարարում է, որ ներկայացված պահանջները չափազանց թանկ են և կարող են արժանալ մոտ 3,6 միլիարդ դոլար։ Նրանց խոսքով դա կնշանակի գրեթե 40% աշխատավարձի բարձրացում, ինչը դժվար է իրականացնել։ Իրավիճակի լրջության պատճառով Նյու Յորքի նահանգապետ Քեթի Հոքլը հայտարարել է արտակարգ դրություն։ Միաժամանակ Նյու Յորքի քաղաքապետը և նահանգի գլխավոր դատախազը հրապարակավ աջակցել են գործադուլ իրականացնող բուժքույրերին։ Այս պահին կողմերի միջև բանակցությունները չեն վերականգնվել և դեռ պարզ չէ, թե որքան կտևի գործադուլը և երբ կվերականգնվի հիվանդանոցների բնական աշխատանքը։
Մետա ընկերությունը արհեստական ինտելեկտի արագ աճող տվյալների կենտրոնները էլեկտրաէներգիայով ապահովելու համար ԱՄՆ-ում մի շարք խոշոր գործարքներ է կնքել միջուկային էներգիայի ոլորտում։ Այս քայլով Մետան դարձել է միջուկային արդյունաբերության ամենախոշոր կորպորատիվ հաճախորդներից մեկը։ Ընկերությունը պայմանագրեր է ստորագրել TerraPower եւ Oklo ընկերությունների հետ նոր միջուկային ռեակտորների կառուցման համար, ինչպես նաեւ Vistra-ի հետ արդեն գործող 3 ատոմակայաններից էլեկտրաէներգիա գնելու նպատակով։ Մետան նախատեսում է, որ նոր էներգաբլոկները կգործարկվեն 2030-ից 2032 թվականներին։ Խոսքը հարյուրավոր մեգավատ հզորության մասին է, որը հետագայում կարող է ել ավելի մեծացվել։ Ընկերությունում նշում են, որ արհեստական ինտելեկտի արագ զարգացումը կտրուկ մեծացրել է էլեկտրաէներգիայի պահանջարկը եւ ծանրաբեռնել է էներգետիկ համակարգերը։ Այդ պատճառով միջուկային էներգիան դիտարկվում է որպես կայուն եւ երկարաժամկետ լուծում տվյալների կենտրոնների անընդհատ աշխատանքը ապահովելու համար։ Աշխարհում միաժամանակ կողք կողքի ապրում եւ որոշումներ են կայացնում մի քանի տարբեր սերունդներ։ Նրանք մեծացել են տարբեր ժամանակներում, տարբեր տեխնոլոգիաների, ճգնաժամերի եւ սոցիալական պայմանների ֆոնին։ Այդ տարբերությունները այսօր հստակ երևում են նրանց մտածողության, արժեքների եւ հասարակական ակտիվության մեջ։ Հիմա հերթով նայենք, թե Ամերիկայում սերունդների բաժանումն ինչպես է։ Սկսենք Generation Z-ից, որոնք ծնվել են 1997-ից 2012 թվականներն ընկած հատվածում։ Generation Z-ը ամենաերիտասարդ սերունդն է, որն արդեն ակտիվ դեր ունի հասարակական կյանքում։ Սա այն սերունդն է, որը չի հիշում աշխարհը առանց ինտերնետի, սմարթֆոնների եւ սոցիալական ցանցերի։ Նրանց համար թվային միջավայրը կյանքի բնական մասն է։ Pew Research Center-ի տվյալները ցույց են տալիս, որ Generation Z-ը հայտնի է կլիմայի փոփոխության եւ սոցիալական հարցերի նկատմամբ բացառիկ ակտիվությամբ։ Այս սերնդի ներկայացուցիչները ոչ միայն ավելի հաճախ են բարձրաձայնում այդ թեմաները սոցիալական ցանցերում, այլև պատրաստ են նրանք վերածել գործողության, մասնակցելով ցույցերի եւ հանրային նախաձեռնությունների։ Նրանք բաց խոսում են ապագայի նկատմամբ ունեցած անհանգստության մասին, իսկ սոցիալական մեդիան իրենց համար պարզապես շփման միջոց չէ, այլ գործիք դիրքորոշում հայտնելու եւ ազդեցություն ունենալու համար։ Միլենիալներ 1981-ից 1996 թվականներին ծնվածները, նրանք այն սերունդն են, որը կանգնած է երկու ժամանակների միջև։ Նրանք մանկությունը անցկացրել են առանց սմարթֆոնների, իսկ հասուն կյանքը արդեն թվային աշխարհում։ Այսօր միլենիալները աշխատաշուկայի հիմնական ուժն են եւ ընտանիք կազմած ամենամեծ խումբը։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ միլենիալները իրենց կարիերան սկսեցին ֆինանսական ճգնաժամի տարիներին, աշխատաշուկա մտան բարձր մրցակցության ու անկայուն պայմաններով եւ հենց այդ պատճառով սովորեցին չկապվել մեկ աշխատանքի կամ համակարգի հետ։ Միլենիալների մտածողության հիմքում ոչ թե արագ հաջողությունն է, այլ ճկունությունը, կարողանալու հարմարվել եւ չկորցնել վերահսկողությունը սեփական կյանքի վրա։ Հաջորդը Generation X-ն է, խոսքը 1965-ից 1980-ականներին ծնվածների մասին է։ Այս սերունդը հաճախ մնում է ուշադրությունից դուրս, բայց իրականում հենց այս սերունդն է այսօր ղեկավար դիրքերում, այսինքն բիզնեսում, պետական համակարգում եւ կրթության մեջ։ Նրանք տեսել են աշխարհը թե առանց ինտերնետի, թե թվային հեղափոխության ընթացքում։ Այս սերունդը ավելի զգուշավոր եւ պրագմատիկ է։ Ուսումնասիրությունների տվյալներով Generation X-ը ավելի քիչ է մասնակցում ակտիվիստական շարժումներին եւ ավելի հազվադեպ է բարձրաձայնում իրենց մտքերը սոցիալական ցանցերում։ Նրանք գերադասում են կայուն լուծումներ, կանխատեսելի քաղաքականություն եւ աստիճանական փոփոխություններ, հատկապես զգույշ են տնտեսական եւ ընտանեկան անվտանգության հարցերում։ Baby Boomers այս սերունդը ծնվել է 1946-ից 64 թվականների միջակայքում։ Նրանք այն սերունդն են, որոնք իրենց հաջողությունը կապել են աշխատանքի կայունության եւ ինստիտուտների նկատմամբ վստահության հետ։ Նրանք ապրել են մի ժամանակաշրջանում, երբ պետությունը, աշխատավայրը եւ թոշակային համակարգը ընկալվում էին որպես հենարաններ, ոչ թե ռիսկեր։ Այդ պատճառով նրանց մտածողությունը հաճախ հիմնված է երկարաժամկետ հավատարմության վրա, թե համակարգին, թե աշխատանքին, թե պետությանը։
Pew Research Center-ի համաձայն baby boomer-ները համեմատաբար ավելի պահպանողական են նոր սոցիալական շարժումների հարցում։ Նրանք ավելի քիչ են օգտվում սոցիալական մեդիայից եւ ավելի մեծ վստահություն ունեն ավանդական ինստիտուտների նկատմամբ, սակայն տարիքին զուգահեռ նրանց համար ավելի կարևոր են դառնում առողջապահությունը, սոցիալական ապահովությունը եւ կյանքի որակը։ Generation Z-ը բարձրաձայնում է խնդիրները, միլենիալները փորձում են փոխել համակարգը, Generation X-ը պահում է կայունությունը, իսկ baby boomer-ները դեռ ազդեցիկ դեր ունեն որոշումների մեջ։ Մեկնաբանություններում գրեք, թե որ սերունդից եք դուք եւ արդյոք նկատել եք նշված տարբերությունները սերունդների մեջ։ Այժմ եկեք տեղափոխվենք մեր Facebook-յան էջ, որտեղ ամեն օր հրապարակում ենք վերջին թարմ նորությունները։ Նյու Յորքի Բրոնքս շրջանում փլուզվել է 4 հարկանի շենքի մի մասը։ Դեպքը տեղի է ունեցել Ուոլթոն Ավենյուում, երբ շենքի արտաքին պատերից մեկը անսպասելի քանդվել է։ Քաղաքի շինարարության դեպարտամենտի տեղեկություններով շենքը լքված է եղել եւ միջադեպի պահի ներսում մարդիկ չեն գտնվել։ Այդ պատճառով տուժածներ չկան։ Անվտանգության նպատակով տարածքը ամբողջությամբ փակվել է։ Դեպքի վայրում աշխատում են Նյու Յորքի արտակարգ ծառայությունները, որոնք ուսումնասիրում են, թե ինչ պատճառով է տեղի ունեցել փլուզումը։ Ճանապարհին կանգնած վայրի այծյամին մոտեցած զբոսաշրջիկը անտեսել է անվտանգության կանոնները եւ փորձել է շփվել կենդանու հետ։ Ի պատասխան վայրի այծյամը հարձակվել է եւ հարվածել զբոսաշրջիկի մեքենային, վնասելով անվադողը։ Միջադեպի ընթացքում մարդիկ չեն տուժել։ Դեպքը տեսագրվել է եւ լայն տարածում ստացել համացանցում որպես զգուշացում, որ վայրի կենդանիներին պետք է թողնել հանգիստ եւ չմոտենալ նույնիսկ այն դեպքում, երբ նրանք վիրավորված են թվում։ Վաշինգտոն նահանգի լեռներում ձնահոսքի հետևանքով 2 մարդ է զոհվել։ Դեպքը տեղի է ունեցել սառցագնաց մեքենաներով սահելու ընթացքում։ Նույն խմբի եւս 2 անդամ կարողացել են փրկվել եւ արբանյակային հեռախոսով օգնություն կանչել։ Փրկարարները նրանց տարհանել են նույն երեկոյան, իսկ զոհվածների մարմինները հաջորդ օրը դուրս են բերվել ուղղաթիռով։ Մասնագետները զգուշացնում են, որ ԱՄՆ-ի արևմտյան նահանգներում ձնահոսքերի վտանգը շարունակում է մնալ բարձր։ Սեզոնի սկզբից նման միջադեպերի հետևանքով արդեն առնվազն 5 մարդ է զոհվել Վաշինգտոնում, Կալիֆոռնիայում եւ Վայոմինգում։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Եթե դեռ չեք հասցրել դիտել մեր նախորդ թողարկումը, ապա կարող եք անցնել հենց այս հղումով։ Մենք բարձր ենք գնահատում ձեր ակտիվությունը, կարդում ենք բոլորիդ նամակներն ու մեկնաբանությունները։ Մեզ աջակցելու համար պարզապես լայքեք մեր տեսանյութը եւ կիսվեք դրանով ձեր ընկերների հետ։ Կհանդիպենք վաղը 5:30-ին։ Հաջողություն։